Երեք ամիսների ընթացքում 21 երիտասարդներ Թումո ստեղծարարական կենտրոնում սովորել են վավերագրական ֆիլմ նկարահանել։ Երիտասարդ վավերագրողների ծրագիրը ԱՄՆ դեսպանատան ու Թումո ստեղծարար կենտրոնի համատեղ նախաձեռնությունն է։ Այդ քաղաքապարը հետո զարգացավ, միասին զարգացրեցինք, զարգացուցինք, մտածելով, որ պարզապես մրցույթ չլինի, այլ աշխատարան լինի, որպեսզի երիտասարդները ավելի ևս օգտվին և այդ process-ը ավելի ճիշտ ընթանա։ Վավերագրողների ընտրությունը երկու փուլով է անցել։ Ժյուրին նախ ընտրել է լավագույն գաղափարները, հետո զրուցել հենց երիտասարդների հետ և ընտրել 21-ին։ Նրանք էլ անցել են մրցութային փուլ։ Ընտրված մասնակիցները իրենց ֆիլմերում բազում կարևոր խնդիրների են անդրադարձել։ Նրանք խոսել են պատերազմի, փախստականների ու սոցիալական այլ բազում խնդիրների մասին։ Երիտասարդ վավերագրողներից շատերի համար սա ֆիլմ նկարահանելու առաջին փորձն է եղել։ Թումո ստեղծարար կենտրոնը ԱՄՆ-ից ու Ռուսաստանից վավերագրող ռեժիսորների է հրավիրել, ու նրանք մասնակիցներին ծանոթացրել են վավերագրության հմտությունների։ Հենց մաստեր դասերի ընթացքում են հղկվել ֆիլմերի գաղափարները։ Արդեն պատրաստ ֆիլմերից 14-ը անցել են մրցութային փուլ։ Ոչ միայն արդյունքները շատ հաջող էին, այլ իրենց այս ամբողջ ընթացքին իրենց սովորածը շատ կարևոր է։ Իրենք ընդրադարձան ինչ սելեֆիլմ չինել, ինչ դժվարությունները կանցնին և ինչպես իրականացնել, որքան աշխատանքի կարիք ունի մի ֆիլմ, որ նույնիսկ եթե 13 կամ 14 րոպե է, որքան դժվար է իրականացնել և հաջողցնել։ Ռիփսիմե Խոջոյանի ֆիլմը Հայաստանում տրանսպորտի միակ կին վարորդի մասին է։ Ասում է, երկար ժամանակ չէր կարողանում սցենարը վերջնական տեսքի բերել։ Թեմաները, որոնց ցանկանում էր անդրադառնալ, շատ էին, ֆիլմի քրոնոմետրաժը կարճ։ Որոշեց ֆիլմ նկարահանել կին վարորդի մասին ու նրա միջոցով բարձրաձայնել իրեն հուզող խնդիրները։ Քանի որ նա միակ կին վարորդն էր, ինձ շատ հետաքրքիր էր, նա պարզապես սոցիալական խնդիրներից դրթված է վարորդ, թե նա ցանկանում է լինել վարորդ։ Պարզվեց, որ նա ցանկանում է լինել վարորդ։ Հունիսի 20-ին պարզ կդառնան երիտասարդ վավերագրողների կարճամետրաժ ֆիլմերի մրցույթի հաղթողների անունները՝ լավագույն ֆիլմ, լավագույն պատմություն և լավագույն կինոմատոգրաֆիա անվանակարգերում։ Լավագույն ֆիլմ անվանակարգի հաղթողին կշնորհվի ֆիլմերի միջազգային փառատոնի մասնակցության վկայագիր։ Էմմա Հակոբյան, Նարեկ Գալստյան, Արմնյուս։